Գեղանկարչուհի Ռեգինա Ղազարյանը Եղիշե Չարենցի մտերիմն ու հավատարիմ ընկերներ։ Նրա շնորհիվ փրկվեցին մեծ գրողի վերջին երկու տարիների գործերը։ Ռեգինա Ղազարյանի շնորհիվ սերունդներին հասավ Եղիշե Չարենցի Ռեքվիեմ Կոմիտասին անանուն աշնանային երգեր, նախզիկե եւ շատ այլ ստեղծագործություններ։ 17 տարի հողիտակ մնալուց հետո այդ ծրագրերը համվեցին, դա Ստալինի մահից հետո էր արդեն։ Ինքը որոշ ժամանակ պահելուց հետո որոշեց, որ դա պիտի տա աղջիկներին, այսինքն Արփենկի եւ Անահիտին։ Իհարկե մայրս տարիներ շարունակ վերծանեց այդ ծրագրերը։ Չայցը նրա համար սրբություն էր եւ հենց դրա բացույցն է, որ նույն ամեն ինչ կապված Չարենցի հետ նրա համար սրբություն էր։ Մայրս, մորակույրս, մենք։ Ռեգինա Ղազարյանը ԽՍՀՄ վաստակավոր նկարիչ էր, նրա վրձնին են պատկանում Չարենցի ռուս պոետների դիմանկարները, թեմատիկ գեղանկարներն ու բնանկարները։ Ռեգինա Ղազարյանի ստեղծագործություններն ու անձնական իրերն էին ցուցադրված Չարենցի տուն-թանգարանում։ Ռեգինա Ղազարյանի կյանքում ու արվեստում դոմինանտը Չարենցն էր։ Նրա ամբողջ ժառանգությունն էլ այսօր պահվում է պոետի տուն-թանգարանում։ Ժառանգության մի մասն է նկարները Ռեգինայի, որ թողել է, եթե տեսնում եք, այստեղ ամբողջ մի շարք է պոետների, որ սիրել է Ռեգինան։ Այս դիմապատկերներով հասկանում ենք Ռեգինայի գրեթե սենց մի մասը, որ ինքը և գրականություն է սիրել, և սիրել է նաև նկարչություն։ Իմ կյանքը շատ ու շատ բանով թերի կլիներ, եթե չհանդիպեի Չարենցին, չլինեի նրա մտերիմը, եւ որ ամենահիմնականն է, ոչնչացումից չփրկեի բանաստեղծի 1936-37 թվականներին գրած եւ իր կողմից նամակ հանձնարարականով ինձ վստահված անտիպների զգալի մասը, ասում էր Ռեգինա Ղազարյանը։ Հայ ժողովրդին մատուցած իր ամենանվիրական ծառայությունը համարում էր հենց Չարենցի ձեռագրերի պահպանումը։ Լիանա Կարապետյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։